Պարոն Ղուկասյան, այսօր հայտնի դարձա, որ ձեր վերաբերյալ քրեական գործը քննող դատավոր Վարդան Գրիգորյանը մեկ գնում է թոշակի, կենսաթոշակառու է։ Այսինքն սրանից հետևում է, որ ձեր գործը, որը մոտ 3 տարի քննվել է, նորից նոր դատավորի է մակագրվելու եւ նույն պրոցեսը կրկնվելու է։ Ձեր գնահատականը սրան։ Այո, անխուսափելի է, որ այդպես է լինելու, դա օրենքի պահանջն է, որ եթե դատավորը փոխվում է դատական գործընթացի ընթացքում, նոր դատավորը նորից է սկսում գործը ամենասկզբից, եւ ես գտնում եմ, որ այո, դա պետք է այդպես լինի, որովհետեւ այս 3 տարիների ընթացքում բավականին բաներ փոխվեցին գործի մեջ։ Հիշեցնեմ ձեզ, որ 8 քրեական գործ էր հարուցվել Սարի թաղում 3 կազմակերպիչների եւ 5 քաղաքացիների դեմ, այս ընթացքում 7 քրեական գործերը փակվեցին, եւ միակ քրեական գործը, որը որ շարունակություն ունեցավ, դա իմ դեմ հարուցված քրեական գործն էր։ Իհարկե դա էական նշանակություն ունեցող հանգամանք է իմ կարծիքով, որովհետեւ 3 տարի առաջ, երբ որ վկաներին կանչում էին դատարան, իսկ դա ըստ էության այդ բոլոր գործերով սուտ մատնություններ արած ոստիկաններն էին, իրենք այլ վիճակում էին գտնվում, հիմա գտնվելու են այլ վիճակում, եւ ես ակնկալում եմ, որ կլինի անհրաժեշտություն, կա անհրաժեշտությունը այդ վկաներին նորից լսելու։ Պարոն Ղուկասյան, տեսեք, 3 տարի քրեական գործը քննվում է, 3 տարվա ընթացքում դատարանը չէր կարող վճիռ կայացնել այս գործով, դատարանի մեղքը այստեղ տեսնում եք, որովհետեւ ինքը գիտեր, չէ՞, որ գալու է տարիքը ու ինքը գնալու է թոշակի, գոնե գործերն ավարտեր։ Դատավորը ամենը արեց, որ ավարտի այս գործը, եւ ինքը մի քանի անգամ իր պատրաստակամությունը այս գործը ավարտել մինչեւ եւ ցանկությունը այս գործը ավարտել, նույնիսկ կամք դրսեւորեց դա ավարտին հասցնել։ Ես կասեի, որ դատախազությունը արեստավարժորեն հետաձգեց այս գործի ընթացքը վերջի ամիսները, բավականին շատ նիստեր տեղի չունեցան դատախազության մեղադրող կողմի պատճառով, բացակայության պատճառով, տարբեր առիթներով հետաձգվում էին դատական նիստերը այն պայմաններում, երբ երևում էր, որ դատավորը ուզում է այս գործը վերել ավարտի, նույնիսկ դատավորին բացարկ տալու, ինքնաբացարք անելու միջնորդություն էր պատրաստ դատախազը անել այս վերջի նիստերին, նիստերից մեկում, սակայն այդպես էլ չարեց, բայց իր մտադրության մասին, իր դժգոհության մասին հայտնեց, ընդհանրապես նրանում էր, որ երբ որ գործի քննությունը հասավ այն փուլ, երբ որ հետազոտվում էին լրագրողների կողմից կատարված տեսագրությունները, CivilNet կայքի, Ազատություն կայքի, Ռադիոկայան կայքի, Ամեկ Պլյուս կայքի եւ մնացած բոլոր այն լրագրողների այդ օրվա տեսագրությունները, որոնք որ մի մասը գործի մեջ նախնական քննության ժամանակ կային, մի մասը մեր կողմից բերվել էին որպես լրացուցիչ ապացույցներ, արդեն ի հայտ էր եկել, որ այդ ինչի մեջ որ փորձում են ինձ մեղադրել, ակնհայտ սուտ մեղադրանք է, որովհետև այդ տեսագրություններում ոչ զանգվածային անկարգություններ կար, ոչ ՊՊՑ գունդ ոստիկանությունը ճեղքելու եւ պատնեշով անցնելու փորձ կար, եւ մեղադրանքը այդ պահից արդեն անհնար էր պահել, եւ դատախազության հավանաբար այս վարկագիծը պայմանավորված էր նրանով, որ իրենք հասկանում են, որ այս դատավորի պարագայով իրենց համար անխուսափելի էր արդարացման դատավճիռը, դրանից բխող բոլոր բացասական հետևանքներով։ Ինչու եմ ասում բացասական, որովհետև ակնհայտ է, որ այս գործի մեջ դատախված են եղել բազմաթիվ մարդիկ, ովքեր որ մասնակցել են ապացույցների կեղծման, սուտ ցուցմունքների եւ այլն եւ այլն, եւ իհարկե այդ բոլոր մարդկանց պատասխանատվության հարցն է հաջորդ էտապի հարցը, որը որ ի հայտ է գալու արդարացման դատավճռից հետո, եւ դատախազությունը ամեն ինչ անում է, որպեսզի այդ հանցագործությունները, որոնք որ տեղի են ունեցել այս գործը, շինցու գործը ստեղծելու ժամանակ, որ դրանք մնան անպատիժ եւ հանգարց չբացվեն այդ գործերը, հանգարց այդ մարդիկ չենթարկվեն պատասխանատվության։
3 տարի է գործը քնվում է, բայց գիտեմ, որ գոյություն ունի, չէ՞, ողջամիտ քննելու ժամկետ, նաև ձեր իրավունքներ ինչ որ շապով ոտնահարվում են։ Հիմա նորից նոր դատավոր հնարավոր նորից 3 տարի ձեր իրավունքները այս առումով չի ոտնահարվում, չի խախտում որոշակի բաներ։ Դե գիտեք, իմ իրավունքները ոտնահարված էին առաջի օրվանից, երբ որ կալանք կիրառեցին, եւ հետո նախնական քննության ժամանակ, երբ որ որևէ միջնորդություն, որը որ պաշտպանությունը եւ ես անում եմ, իսկ մենք 17 միջնորդություն արեցինք նախնական քննության ժամանակ, ոչ մեկը չընդունվեց, եւ այս ամենը իհարկե այդ ընդհանուր ոտնահարված իրավունքների տրամաբանության մեջ տեղավորվում է, որովհետև նաև ողջամիտ դատավարության իրավունքը դա այն իրավունքն է, որը որ ցանկացած քաղաքացի ունի, բայց սա հիմա արդեն երկրորդական հարց է, որովհետև մենք հասկանում ենք, որ բոլորս իմ կարծիքով, որ պատվիրատուն այս հետապնդման եղել է Սերժ Սարգսյանը։ Հիմա չկա Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը կարելի է կարճել։ Սերժ Սարգսյանը կա եւ դատախազությունը շարնակում է բոլոր այն շինցու գործերը, որոնք որ սկիզբ են առել Սերժ Սարգսյանի ժամանակ, այսինքն այդ իմաստով նոր իշխանությունները իրավահաջորդություն են վերցրել, ստանձել, եւ դատախազությունը իր վարկագիծը, իր քաղաքականությունը որևէ գործով, որը որ շինցու գործերից էր Սերժ Սարգսյանի ժամանակ սկսված, չի փոխել։ Այդ առումով կարելի այդ ոլորտում, այս ասպարեզում որևէ փոփոխություն չի եղել, եւ ես շարունակում եմ համարել, որ Սերժ Սարգսյանը կա եւ ազդում է այս գործերի ընթացքի վրա։ Այսինքն հրանքներ տալիս դատախազությանը, հա, էդ է ակնարկում պարոն Կուկասյան։ Այո, պարզ ասում եմ, որ դա է, որ իսկ ինչի պիտի չանի դա։ Դատախազին նշանակել է ՀՀԿ-ն, եթե հիշենք բոլորս, չէ, ինչ պայմաններում, եւ այդ դատախազը հավատարիմ ծառայում է Սերժ Սարգսյանին։ Նիկոլ Փաշինյանը չի տեսնում դա, որ փոխի դատախազին, նոր ընտրվի դատախազ։ Հավանաբար Նիկոլ Փաշինյանը սահմանափակված է որոշ հանգամանքներով եւ չի կարող այսպիսի հարցերում ունենալ վճռորոշ ձայն կամ հնարավորություն որևէ բան փոխելու։ Չեմ բացառում, որ կարող է եւ ցանկություն ունի, բայց չի կարող։ Վարդան Գրիգորյանի վարույթում քնվող այս գործը, ձեր գործը, որ փուլում եք ասել, շատ կար դատաքննության ավարտին, թե ավարտել ենք, գործը մնում էր արդեն սկսել ճարերը, հա։ Պարոն Ղուկասյան, վերջերս դատախազությունը մեղադրանքի կողմը սասնած ռերի գործը մեղադրական եզրակացություն կարդաց, ճարով հանդես եկավ 10 անդամի մասով, մեկին Սմբատ Վարսեղյանի համար ծմահ պատիժ ուզեց, Պավլիկ Մանուկյանի համար 9, բոլորի համար 8 տարուց ոչ պակաս պատիժ։ Սրա վերաբերյալ դուք ինչ կարող եք ասել։ Դատախազության համար Հայաստանում հեղափոխություն չի եղել։ Դատախազության վարկածը հետևյալն է, որ Սերժ Սարգսյանը պարզապես չի ուզեցել շարունակել իր պաշտոնավարումը, եւ բնականաբար այն գործերը, որոնք որ շինցու գործերը, որոնք որ սկսվել էին Սերժ Սարգսյանի ժամանակահատվածում, դատախազությունը շարունակում է տանել մինչև դրանց ավարտը, եւ սասնած ռերի գործում ես անձամբ համարում եմ, որ պետք է լիներ արմատական շրջադարձ, եւ այդ գործողությունները պետք է վերաորակավորվեին այն պարզ պատճառով, որ տեսանելի է բոլորին, եւ կյանքը այն ժամանակ տեսանելի է բոլորին եղել, եւ կյանքը հաստատեց, որ Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջը եղել է օրինական պահանջ, իսկ օրինական պահանջ առաջ բերած մարդկանց իրենց այդպիսի գործողությունների համար պատանդ վերցնելու, ուշենք պահելու եւ այլն չեն կարող նման մեղադրանք ներկայացնել։ Նման մեղադրանք ներկայացնում են, երբ որ պահանջները լինում են անօրինական։ Օրինական պահանջների դեպքում ներկայացնում են մեղադրանք ինքնիրավչության մեջ։ Ինձ դա վերաբերող հարց է, որովհետեւ այդ նույն բոլոր մեղադրանքները նաեւ ինձ են մեղսագրվում որպես փորձ միանալ եւ զինվել, միանալ եւ պատանդ պահել, միանալ եւ ջենքը գրավ շարունակել պահել եւ այլն։ Եվ այդ առումով ես արել եմ համապատասխան իրավական վերլուծություն, եւ կարող եմ հստակապնդել, որ Հայաստանում նման մեղադրանքը, որը որ առաջադրված է սասնած ռերին այդ հոդվածներով, պատանդների շենք գրավելու չէր կարող լինել։
ամենայն դեպս հեղափոխությունից հետո իհարկե պետք է այդ մասով մեղադրանքը վերաորակավորվեր։ Հեղափոխությունից հետո նրանց խափանման միջոցը փոխվեց, մեծ մասը գրեթե բոլորը, բացի երկօքուց, ազատության մեջ էին։ Եթե չլիներ հեղափոխություն, ինչ կարծում ենք, կլինեին ազատության մեջ։ Այս իմաստով որևէ փոփոխություն չեղավ, դա ակնհայտ էր, որ ազատության մեջ են։ Հասկանալի է, որ կալանքի վերանայումը փոփոխություն է, բայց գլխավոր խնդիրը դա մեղադրանքի էությունն է։ Եվ ես գտնում եմ, որ Սասնանցարար խմբի անդամները, այսպես ասած, տրվեցին այդ ուզական ցանկությանը ազատ արձակվել կալանքի, այսպես ասած, խափանման միջոցի փոփոխության, և բաց թողեցին մեղադրանքի փոփոխության հանգամանքը, որը որ տեսանք, որ չփոխվեց, և եկավ այն տրամաբանական ավարտի, որ դատախազությունը պնդեց այդ մեղադրանքը դատարանում, և ըստ էության այն բոլոր սուտ ակնհայտ կեղծ հիմքերով ստեղծված նաև հարակից գործերը բանկոմատի հետ կապված, որտեվ ծիծաղալի է, եթե ոստիկանության զորամասի հրամանատարը դեպքերից 3 ամիս հետո զեկուցագիր է գրում և ասում է, որ խուզարկելու ժամանակ Սասնածրերից մեկի մոտ գտել է 3 միլիոն դրամ, դրել է իր մեքենայի նստարանի տակ և մոռացել է դրա մասին, և 3 ամիս հետո հիշում է և հանձնում է այդ գումարը։ Նման ապացույցի հիման վրա կառուցված քրեական գործը, օրինակ բանկոմատի գործը, դա աբսուրդ է, և լրջության նվազագույն աստիճանը նույնիսկ չի անցնում։ Իմ կարծիքով Սասնածրերը շատ հիացած էին հեղափոխությամբ, և իրենց կարծիքով իրենք սպասում էին, որ կկարճվեն իրենց նկատմամբ գործերը, և դրա համար ուշադրություն չդարձրին այն հանգամանքին, որ կալանքի միջոցի փոփոխությունը չի նշանակում մեղադրանքի փոփոխություն։ Շանթ Հարությունյանը այդ առումով ավելի սկզբունքորեն իրեն դրսևորեց, և ինքը պնդեց, որ փոխվի մեղադրանքի էությունը, բայց տեսնում ենք, որ որևէ գործով մեղադրանքները չփոխվեցին, հաստատվեցին, և Գևորգ Սաֆարյանի գործով մեղադրանքը շարունակեց դատավճիռը չփոխվեց, և Ժիրայր Սեֆելյանի այդ խնդալու գործով, որ իրեն մեղադրում էին աշտարակ գրավելու մեջ և ինչ-որ ինքնաձիգեր պահելու և այլն, այդ բոլոր սպիտակ թելերով կարած, նրանք այդ բոլորը ազատության մեջ էին, հույս կար, որ հեղափոխություն չլիներ և այսօր ազատության մեջ կլինեին։ Գիտեք, մարդիկ, ովքեր որ ոչ թե ձևական ընդդիմություն էին մեր երկրում, այլ իրական ընդդիմություն էին, գիտեին, որ ունեն ռիսկ ենթարկվել նաև կալանքի լինել բանտարկված, և ստեղ խնդիրը նա չի, որ ինչ-որ մարդիկ պատահաբար հայտնվեցին բանտում, և իրենց համար կարևոր է ազատ արձակվել, մեզ բոլորիս համար, ով որ իսկապես իրական ճակատամարտ էր տանում Սերժ Սարգսյանի ռեժիմի դեմ, դա հասկանալի փուլ էր, որով պիտի բոլորս անցնեինք, և դա երկրորդական գործոն էր, ազատության մեջ կգտնվես, թե չես գտնվի, կարևոր գործոնը հաստատել ճշմարտությունը, ճշմարտությունը հաստատվեց 18 թվականի ապրիլի իրադարձությունների ժամանակ հայ ժողովրդի ընդհանուր պահվածկով, դիրքորոշմամբ, և դա հաստատեց, որ այդ բոլոր մարդիկ, ովքեր որ ոնց որ ասած խիզախ և նվիրված պայքար էին տանում Սերժ Սարգսյանի քրեական ռեժիմի դեմ, ճիշտ էին։ Ըստ էության մենք տեսանք, որ այդ արդարադատության համակարգում փոփոխություն չեղավ, և այդ մարդկանց նկատմամբ, բոլորի նկատմամբ, փոքր բացառությամբ, որը որ ասեցի, ի՞նչն է կարճվել, ի՞նչ գործեր են կարճվել այս ընթացքում, Սարի Թաղում դեպքերի հետ կապված 8 քրեական գործեր հարուցված, 7-ը կարճվեցին, Դավիթ Սանասարյանի դեմ, Արմեն Մարտիրոսյանի դեմ և ևս 5 քաղաքացու դեմ, այդ բացառությամբ մնացած մյուս գործերը մնացին անփոփոխ։
Պարոն Ղոկասյան, տեսեք, ձեր կարծիքը, հա, տեսակետը սասնաձրերի այդ մեղադրական եզրակացության, նույն այդ սասնաձրերի աջակիցների, դրանց կողքին կա սպանված ոստիկանների իրավահաջորդների ընտանիքի անդամների տեսակետը եւ ընդհանրապես 3 Յուրի Տեփանոսյանի կինը պահանջում էր դատարանից արդարություն եւ ամենախիստ պատժաչափը։ Նրանց կարելի է հասկանալ, որ նրանք էլ ուզում են պատիժ տեսնեմ, որ ինչ-որ շապով մխիթարվեն։ Իհարկե, եւ ինչից է գալիս այս անորոշությունը, այս հարցում եւ մեր հասարակության մոտ այս հարցը իսկապես պարզաբանման խնդիր ունի։ Օրենքը նայում է այս իրավիճակին այսպես. Եթե այն նպատակը, ինչի համար կատարվել են այս բոլոր գործողությունները, իսկապես պաշտպանել է մեր պետական շահերը, եթե այդ նպատակը եղել է օրինական, պատասխանատուն բոլոր բացասական հետևանքների համար հանդիսանում է Սերժ Սարգսյան։ Ես այդ կանխավարկածով եմ միշտ շարժվել։ Ես գտել եմ, որ այդ գործողությունները եւ այդ օրերին եւ դրանից հետո պետք է դիտարկել անպայման ընդհանուր քաղաքական կոնտեքստի մեջ եւ պետք է պատասխանել հետեւյալ հարցին. Սերժ Սարգսյանը իսկապես յուրացրել էր իշխանությունը մեր երկրում։ Սերժ Սարգսյանը իսկապես դավաճանություն էր կատարել ապրիլյան պատերազմի ժամանակ։ Եթե այո, ուրեմն ինքը պիտի լիներ հիմա նստած մեղադրյալի աթոռին, որովհետեւ այն գործողությունները, որոնք որ արվում էին այդ ամենը կանխելու համար, կարող էին բախվել եւ ոստիկանության հակադարձ գործողություններին եւ այլ ուժային կառույցների, բայց հիմնական պատասխանատուն այդ ամենի համար օրենքով արդարադատության տեսակետից դառնում է այն մարդը, ում պատճառով այդ ամենը սկսվեց։ Այս բոլոր գործերը քնվել են առանց Սերժ Սարգսյանի դերակատարությանը գնահատական տալու։ Եթե նկատել եք, որևէ գործում ոչ մեկ չի անդրադարձել դրան, իսկ նպատակները, պատճառները, շարժառիթները որոնք են եղել։ Եվ այսօր տպավորություն կա, որ ինչ-որ մի խումբ մարդիկ իրենց հավեսի համար հարձակվեցին ոստիկանության վրա, կարծես թե այդ ոստիկանությունը մեր երկրում օրենքի եւ հասարակության պաշտպանողն էր, բայց ասեմ ձեզ, դա այդքան էլ այդպես չի, որովհետեւ սա էլ է սասնածրերի երևի ռազմավարության թերություններից մեկը, իրենք բավական կոմպրոմատ նյութեր են հավաքել, որոնք որ եթե հրապարակվեին այս իրենց ազատ արձակվելուց հետո, իհապես կազդեին գործի ընթացքի վրա, բայց հավանաբար ազատ արձակվելու հետ միասին իրենք նաև իրենց վրա վերցրել էին պարտավորություն զուսպ լինել այդ հարցերում, որոնք որ վերաբերվում էին այն փաստերին, որ ոստիկանության այդ գունդում ձևավորված էին հանցավոր խմբեր, որոնք որ հովանավորում էին մարմնավաճառությունը մեր քաղաքում, որոնք որ ռեկետով էին զբաղված, ստվերային հարկեր էին հավաքում արևտուր անող, այդ փողոցային արևտուր անող քաղաքացիներից, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ այդ ամենը մնաց քննարկումից դուրս, չնայած գործի համար դա ուներ էական նշանակություն։ Էական նշանակություն ուներ գործի համար նաեւ այն փաստը, ինձ համար դա փաստ է, որ ոչ մեկ հետաքրքրված չեղավ, որ իսկապես հայտնաբերեն այս ցավալի զոհերը, որոնք որ այդ մարդիկ, որոնք որ զոհվեցին, ինչ հանգամանքներում զոհվեցին։ Եվ ես կհասկանայի եւ հասկանում եմ այն մարդկանց հարազատների, ովքեր որ իրենց հարազատներին են կործել պահանջը, բայց արդյոք իրենք համոզված են, որ ճիշտ է հասցեագրված իրենց մեղադրանքը։ Արդյոք իրենք համոզված են, որ իսկապես այն հանգամանքներում եւ այն պայմաններում եւ այն հետեւանքներով, որոնք որ ներկայացված է այս գործում, իրոք այդպես էլ եղել է։ Ես օրինակ այդպիսի համոզմունք չունեմ, որքանով ես ծանոթ եմ գործի նյութերի հետ, ես կարող եմ ասել հետեւյալը. այն ինչ որ իրականում տեղի է ունեցել, սկսած նրանից, թե խեին սասնածրերը զենք վերցրել, թե ինչ էր իրենց իրական պլանը, ինչում ներկայանում, եւ
ինչ էին իրենք մտադրված որպես արդյունք ստանալ այդ ամենից եւ մյուսը այդ բոլոր հարցերը իրականում չեն քրեական գործում չեն բացահայտվել եւ չկան որտեղից զենքը եւ մյուսը եւ նույնպես չկան բացադրություններ եւ լավ չեն քնվել այն հանգամանքները որոնք վերաբերվում են մարդկանց դուժելուն եւ մահվան հանգամանքներին դա կարծես թե ոչ մեկի շահերից չի եղել ճշմարտությունը բացահայտել ես մի անգամ հրապարակային ելույթ եմ ունեցել ասուլիս որտեղ ներկայացրել եմ այն փաստը որ քրեական գործի նյութ է որ ոստիկաններից մեկը վիրավորված է եղել ինչ որ մի զենքից որը որ սասնա ծռերի պատկանող զենքը չէր կարծես թե դա պիտի սենսացիոն ազդեցություն ունենար բայց դա ոչ մի ազդեցություն չունեցավ ոչ ԶԼՄ-ներում ոչ այդ իրավապահ համակարգում եւ իմ տպավորությունը որ մեղադրվողները սասնա ծռերը նույնպես դա չ արձագանքեցին եւ դա պես գնաց եւ մնաց անարձագանք նման հանգամանքներում կարելի է գալ եզրակացության որ եղել են ինչ որ հավանաբար պայմանավորվածություններ եւ ես այդ եզրակացության եմ գալիս որ սասնա ծռերը իրենց զուսպ պահեցին մինչև քրեական դատավարության ավարտը եւ իրենց համար այս այսօրվա իրենց դժգողությունը այդ հայտարարությունները սադրիչ կարելի է ասել որ կրկին կգրավեն ՊՊՑ գունդ կամ եւ այլն ես կասեի որ պայմանավորված է նրանով որ իրենք զգում են իրենց խափված իրենք ակնկալում էին որ այդ ջենտլմենական համաձայնությունները կգործեն մինչև վերջ բայց հիմա իրենք կանգնած են փաստի առաջ որ ունեն խնդիր Պարոն Ղոկասյան, թերևս վերջին հարցը, հետևել է 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի ասուլիսին 2016 թվականի ապրիլի պատերազմի վերաբերյալ ձեր ընդհանուր տպավորությունները, ինքը այնտեղ 3 պատասխանում է լրագրողների հարցին եւ որոշակի բացատրություններ կարելի ասել տալիս էր։ Բասիկ չկա Սերժ Սարգսյանը։ Պաստորեն կա։ Նախկին արդեն որպես։ Պաստորեն կա, գործում է, ասուլիսներ է տալիս, բացադրություններ է ներկայացնում իր եւ այլը։ Սերժ Սարգսյանը մեկնարկեց մի ծրագիր Սերժ Սարգսյանի ռեբրենդինգի, կերպարի ռեբրենդինգի վերաբերյալ, կան ուժեր, որոնք շահագրգռված են նրանում, որ ակրվի հնարավորինս իրա կերպարը եւ դեռևս այդ ուժերը չեն կորցրել հույսեր, որ կարելի է Սերժ Սարգսյանին կրկին օգտագործել, գիտեք, որ հանրապետական կուսակցությունը չուծարվեց, հանրապետական կուսակցությունը իր դպրոցի աշխատանք շարունակում է, այսինքն նոր համակիրներ է փորձում ներգրավել, հանրապետական կուսակցությունը իր նախագային եւ ղեկավար կազմը ըստ էության չփոխեց ամփոփելով կարելի է ասել որ մերժիր Սերժին հեղափոխությունը վերածվեց մերժիր Կարեն Կարապետյանին ինքը հեռացավ եւ կուսակցությունից եւ Հայաստանից մնացած բոլորը մնացին իրենց տեղերում եւ սա վկայում է որ այդ քաղաքական ուժը մտադիր է շարունակել իր քաղաքական գործունեությունը Հայաստանում ունի բավականին ռեսուրսներ եւ ԶԼՄ-ների ոլորտում եւ արդեն ասեցի արդարադատության համակարգում իրեն են ենթարկվում ուժայինների մեծ մասը եւ դատախազությունը կարելի է ասել ամբողջությամբ եւ դատավորների մեծ մասը Սերժ Սարգսյանի նշանակած դատավորներն են եթե ոչ բոլորը շատ եզակի էին մարդիկով որ ինքը չէր ներկայանալ այդ թվում Վարդան Գրիգորյանը ի դեպ այդ դատավորը որի մասին խոսացինք ինքը Սերժ Սարգսյանի նշանակած դատավորներից չէր եւ նման պայմաններում ինչու մենք պիտի անտեսենք այդ վտանգը ռեստավրացիայի, որը իրականում իմ կարծիքով կա։ Մաքրվեց էր աչքում Սերժ Սարգսյանը, որովհետև ասում եք, որ փորձում են մաքրել, չէ՞, հանրության աչքում։ Իմ աչքերում չեն կարա մաքրեն Սերժ Սարգսյանին, բայց այդ ամենը ուղղված է այն քաղաքացիների մեծամասնության, ում նկատմամբ կա պատկերացում, որ իրենց գիտելիքը գրագիտությունը, հուզական հատկությունները եւ այլն թույլ են տալիս մտածել, որ իրենց վրա կարելի է այսպիսով ազդել, իշխանահպատակ զգացմունքներ առաջացնել եւ դրանով ինչ որ
ծրագրավորում անել, հա, այսպես ասենք, իրենց կարծիքի։ Ցավոք սրտի այդ մարդիկ այդպես էլ բան չհասկացան այս հեղափոխությունից եւ իրենց իրենց թվում է, որ հանրությունը կարող է շրջադարձ անել եւ հետ վերադառնալ այն վիճակին, որ եղել է մինչեւ հեղափոխություն, ինչը ես համոզված եմ, որ անհնար է։